Ծնվելը գյուղը հիմնադրվել է մոտավորապես 1800-ական թվականներից։ Ուրեմն այն ժամանակ, որ ասենք տրանսպորտ չի եղել, խոտը սայլերով են տեղափոխելուց եղել, եզների սայլերով։ Ուրեմն այդ ասենք խոտի բլուրները իրարից մի փոքր հեռավորության վրա սայլերը շարժվել են, բարձր են շարժվել են։ Այս սայլի քաշողը եւ բանվորը, ասենք որ հասել է հաջորդ բլուրին, այնտեղից կորացել է հո բարձի, որ կանգնի խոտը բարձի, ու այդտեղից առաջացել է հո բարձի բառը, այդտեղից է։ Որտեղից են եկել այստեղի ժողովուրդը, թե հենց տեղացիները։ Չէ, այստեղի ժողովուրդը ուրեմն եղել է Կողքի գյուղի գյուղակարակից, այնտեղ կա տոլմակ հանդամաս, տոլմակ հանդամասից կամաց-կամաց քիչ-քիչ տեղափոխվել են այս հարթավայրը ու հիմնվել է գյուղը։ Գյուղը այժմ ունի վարչական տարածքը 9800 քառակուսի է, բնակչության թիվը 841, տնտեսությունների թիվը 271։ Լորվա մարզի Հոբարձի համայնքը հրաշալի հանգստավայր է մաքուր օդն ու գյուղական կենցաղը նախընտրողների համար։ Ստեփանավանից ընդամենը 12, իսկ Վանաձորից 30 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված գյուղում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, ցորենի, կարտոֆիլի մշակությամբ։ Գյուղակարակ համայնքի Հոբարձի բնակավայրի վարչական ղեկավար Գագիկ Ղարաջյանը տեղեկացրեց, որ մի քանի տնտեսություններ ջերմոստեր են հիմնել, որտեղ աճեցնում են ծաղիկներ, վարունգ, լոլիկ։ Մինչև այնտեղ գնալը խոսեցին երկրաշարժի թողած հետևանքների մասին։ Երևում է, որ երկրաշարժը այստեղ հետևանքներ է թողել, այդ մասին կասեք։ Ուրեմն 1988 թվականի դեկտեմբերի 7-ի աղետալի երկրաշարժը մեծ ավերածություններ թողեց մեր գյուղում։ Գյուղի բնակֆոնդի 95-8% փլվեցին գյուղում։ Տները մեծամասամբ բոլորը լրիվ տները, լրիվ նորակառուց տները։ Դրանից հետո կառուցված տները։ Դրանից հետո կառուցված տները։ Բայց մեջները կան եւ տնակներ, որոնք ուղղակի այսպես աղյուսներով պատվել են, բայց տնակ են իրենք, հա, այդպես են։ Իրանք հիմնականում փայտե ժամանակավոր տնակներ են, դրսից պատված։ Ները շատ-շատ շուտ վանից, հա, երևի թե 70-80 տենց այդ թվերից հա։ Այս հիմնականում այս ծաղիկ աճեցնում են կեսրարս, իր գործն է ինքն է հիմնել, հիմա էլ մենք շարունակում ենք իրա հետ, իհարկե իրա օգնությամբ։ Մեխակն է հիմնականում մեր զբաղմունքը, մեխակ ենք աճեցնում, իսկ ձմռան սեզոնն էլ զենպել այդ տեսակներ կան, քրիզանտեմի, դրանով ենք զբաղվում, բայց հիմնականում մեխակն է։ Մշակման պրոցեսը փոխվել է իր այդ, որ ասում ենք, տարիների ընթացքում, ու միակ բան, որ փոխվել է, ուղղակի դեղերն են փոխվել, թե չէ նույն տեխնոլոգիան է, նույն մշակումն է, ուղղակի կաթիլային է հիմա, այդ ձևով է, մինչև այդ ջորոքումը նավերով էր, իսկ հիմա կաթիլային ոռոգումով է։ Հիմնականում էտ է փոխվել, ուրիշ հիմնական բան չի փոխվել։ Լուսինե Աբովյանն ասաց, որ ժամանակին նաև վարդեր են մշակել, սակայն վարդն ավելի ջերմասեր բույս է, զմրանը նրա խնամքը ծախսատար է, մեխակաճեցնելն ավելի հեշտ է։ Այս պատրաստի վիճակն է, ինքը առանց արմատի է լինում, մենք արմատակալացնում ենք ու այսպես շարում ենք։ Սա հիմա պետք է սետկաները, որ պետք է ինքը բոյովանա, դեռ հլևոր ինքը դեռ բեչաներ է, այստեղ սենց ինքը ունի էլի, որ պետք է շատանա, այն կողմում արդեն ինքը հին բույսն է էլի, այդպես որ հետո սրանց յուրաքանչյուրից մեկ ծաղիկ է դառնում, թե չէ, մեխակը 3 հատ մի տարվա մեջ 3 հատ ծաղիկ տալիս է ինքը։
3 հատ ավել մեզ մեր պայմաններում չի լինում։ Ասենք ուրիշ տեղերը Արարատյան դաշտավայրում 3 հատը իրանց համար դա շատ քիչ քանակ է, բայց մեզ մոտ խոնավ է, ասենք շուտ փչանում է բույսը, իրանք 2 տարի կարում են պահեն բույսը, մենք մի տարի եթե պահենք շատ լավ է։ Սա հիմա այս որ դրած տեսնում եք, սա արդեն այդ մյուս մայիսին պետք է հանվի։ Բնակավայրի վարչական ղեկավարի եւ մանկապարտեզի տնօրեն Մարիամ Մանուկյանի հետ գնացին երեխաներին այցելության։ Անունդ ի՞նչ է։ Դանիել։ Քանի տարեկան ես, Դանիել։ 5 Պատրաստվում ես դպրոց գնալ։ Չէ, Աշունը գնացտենք։ Աշունը։ Աշունը այդ երբ է Աշունը։ Քանի ամսից է, ամիսները գիտես դու։ Հա։ Հիմա որ ամիսն է։ Հունիս։ Իսկ Աշնան ամիսները որոնք։ Մարտ, ապրիլ, Աշնան։ Այդ որը ո՞ս եղանակներ, մարտ, ապրիլ ամիս։ Դու ասա։ Աշկարնանը։ Ապրես, իսկ Աշնան եղանակները, Աշնան ամիսները։ Սեպտեմբեր, օկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր։ Ո՜հ։ Վերջիններ։ Էս հենց հիմա ի՞նչ ես պատրաստում։ Ես մուկ։ Մուկ, սա թիթեր, չի՞։ Թիթերա, երկին Տաթևի պատրաստոցնա։ Այստեղ ընկերներ ունես։ Հա։ Ովքեր են քո ընկերները։ Վիկան, Նետուլը, Գորիկը, Լևոնը, բոլորը, Մարտունը, Կակուլը։ Դու եղբայր քույր ունես։ Հա։ Քանի եղբայր, քանի քույր։ Մի եղբայր, մեր մի քույր։ Իսկ դու որոշել ես ինչ ես դառնալու։ Զինվոր։ Մանկապարտեզից դուրս գալիս խոհարարի Սիլվարդ Ալավերդյանի հետ խոսեցին երեխաների ճաշացանկի մասին։ Հիմա ինչ եք պատրաստում։ Թավուլը։ Ինչ եք օգտագործում թավուլներս պատրաստելու համար։ Թրջում ենք եփած թավուլին տավ երմանջելով ցավը։ Մերում ենք, փաթաթում ենք, որ բացվի։ Հետո ավելացնում ենք շատ կանաչին։ Ինչ կանաչ է օգտվում։ Հիմնականում պետրուշկա, սալիտ, համեր։ Ցնենք կավը։ Կարմիր բերդ չկա, բայց ես գցում եմ։ Բուսակային ուղը։ Մեկի տոմատ։ Սատենում ենք մեջը, սենց, ապսի էր անի, այս սենց, պատհատում է, երեխեքին պատհատում ենք, սենց տանիս։ Հավի մսով ճաշեր ենք տալիս, որը թույլատրվում է, բորշ են սիրում, մսով եփում ենք։ Այս պահին աղցաններ եք սարքել երեխա։ Սա փլավի հետ կտանում, նայլ, որը որն ուզում, երեխեքը, որը կուզեն են էլ կուտեն։ Մսով հավով ճաշ եմ սարքել երեխաների համար։ Ճաշացուցակներ ունենք, սալատներ եմ շատ սարքում, բրոկոլի ենք դրել հայաթան, բրոկոլի ենք տալիս, կարտոշկա ենք ցանել երեխեքի համար, հանել ենք հիմա, որ էլի տալիս ենք։ Մանկապարտեզը սկսել է գործել 2009 թվականից, մինչև այսօր աշխատում ենք։ Մինչև այդ չի եղել գյուղում։ Չէ։
Հիմա քանի խումբ ունեք, քանի երեխա? Հիմա ունենք 2 խումբ, 28 երեխա, 8 ավակ խմբում են, մյուսները խառ խումբ։ Եվ քանի դասերակ ունեք, արդյոք այստեղից են։ Դասերակները 3 են, հերթափոխով են աշխատում, այո, մեր գյուղի բնակիչներ են, աշխատողները բոլորն էլ տեղացիներ են։ Մանկապարտեզի անմիջապես կողքին է Հոբարձիի Աբրահամ Ղուկասյանի անվան դպրոցը։ Հայկուի Կարեն, դուք արձակուրդները, բայց դպրոցում եք պաստորեն, ինչով է սա պայմանավորված ու նաև սպորտային համազգեստ։ Քանի որ մենք հանձնում ենք քննություններ 9-րդ դասարանի ավարտական եւ այսօր մենք ունենք ֆիզկուլտուրայի քննություն, այդ իսկ պատճառով մեր համազգեստները սպորտային են։ Ո՞նց հանձնեցիք քննությունը։ Գերազանց։ Շնորհակալ եմ։ Այլ քննություններ ունեք հիմա։ Այո, այո, առաջի կարերում ամսի 21-ին ունենք անգլերենի քննություն, ամսի 25-ին աշխարհագրություն եւ 28-ին պատմություն։ Այո, պատմություն։ Հետաքրքիր է, ինչ եք ցանկանում դառնալ։ Ես ցանկանում դառնալ ատամնաբույժ։ Որտեղից է հետաքրքրությունը, ինչ որ ունեք տանը բժիշկներ, թե։ Չէ, առաջինն ես լինել։ Հա, տենց։ Սիրում եմ էլ այդ գործերը։ Ես ցանկանում եմ դառնալ բարոսուից, որովհետև 11 տարի զբաղվել եմ բարով եւ դա իմ տարերքն է։ Հրաշալի, ազգային բարեր զբաղվել բոլոր տեսակի։ Հայկուհին ազատ ժամանակ սիրում է երաժշտություն լսել, գիրք կարդալ, իսկ Կարենը հեծանիվ քշել։ Երկուսն էլ շատ են սիրում իրենց գյուղը։ Ամենքի համար իր գյուղը տարբեր է, հարազատ է, մենք էլ մեր գյուղն ենք շատ սիրում, տարբերվում է բոլորից։ Իր բնությամբ, իր մարդկանցով։ Դպրոցում երեխաներից բացի հանդիպեցինք նաև մանկավարժներին և տնորենին։ Կարինե Գալստյանը տեղեկացրեց, որ ունեն 72 աշակերտ, նրանցից 11-ը գերազանցիկ են։ Այս տարի կրթօջախն ավարտել է 3 աշակերտ։ Ճիշտ է, քանակը քիչ է, բայց ամեն տարի բարձրագույն ուսումնական հաստատություններում ընդունվում են։ Անցած տարի 6 աշակերտ ընդունվել են համալսարան։ Հոբարձյան դպրոց ստեղծվել է ուրեմն 1903 թվականին, սկզբնական շրջանում եղել է ուրեմն 4 դասյա, հետո եղել է 7 համյա, մինչև պատերազմի վերջը, դրանից հետո եղել է 8 համյա, և գյուղի երեխաներ, աշակերտները գնացել են Վարդաբլուր, Գուլակարակ գյուղերը ավարտել են միջնակարգ, 1994 թվականին մեր դպրոցում տնորեն էր Դոխոլյան Ժորան, ուրեմն դիմեց նախարարություն եւ դպրոցը դարձավ միջնակարգ։ Հոբարձիի միջնակարգ դպրոցի տնորենը առանձնատուկ հպարտությամբ խոսեց մանկավարժների մասին։ Հարցներ էլ կան, գյուղի ծնունդ էլ կան, Հարակից գյուղից էլ կան, Կուրթան գյուղից, Վարդաբլուրից, ասեմ որ կոլեկտիվը երիտասարդացել է։ Երևի թե կոլեկտիվի ամենածեր անդամը ես եմ, ես էլ պիտի աշխատեմ 4 տարի և հրաժեշտ եմ իմ պաշտոնին։ Հոբարձիից երկրորդ աշխարհամարտին մասնակցել է 113 մարդ, 68-ը չի վերադարձել։ Հայրենական մեծ պատերազմի հուշարձանը 1973 թվականին նախագծել ու կառուցել է Միշա Եղինյանը։ Նրան հանդիպեցինք Իստամբակում, խոթնձելիս։ Երևանում էի, կանչեցին, եկա։ Բա ուզում են գյուղում հուշարձան սարքենք։ Ուզում ես սիրով։ Գծագիրը, բան ունեք, բա չէ։ Փող չկա, միտեղ դիմեցին գծագիրը տալու 2500 ռուբլի փող ուզեցին։ Այդքան գումար չունենք, ընդամենը 8700 ռուբլի փողը։ Ասի լավ, ես եկա նստեցի, գծագիրը հանեցի։ Գծագիրը հանեցի, տարա։ Տարան գործկոմ, գործկոմ ասել եկել, աստծուց կրակեք ուզում։ Սրանից են կոմել բան չկա։ Գնացի քարը, քարանքից, Ստեփանովանից, զակաստրեցի, չափեր է բան ստեղ։ Բերինք, բերինք, կանգնեցի ու սկսեցի սարքել։
Երևանում բնակվել, Շուտտոնից։ Ես 60 տարի ես Երևանում եմ եղել։ 50-ից եմ բանակի տեկել եմ ու ընդի եմ բնակվել։ Ամուսնացաբար ընդի ես տուն ունեի ամեն ինչ։ Ամեն ինչ ունեի։ Մի տղա երկու աղջիկ եմ ունեցել։ Հիմա ներկայությամբ ծնողներս որ ծերացան, ես եկա խնամ եմ։ Որ մի ձերանցալների բոլորին ճանապարհեցի։ Երկուսը ճանապարհեցի, ես մնացի ստեղ։ Մնացի ստեղ ու այն ժամանակ ես լավ փող էի առնում։ Արձանագրությունը, որ ընթերցվում է հետևյալ կերպ. Թվին 1861, շինյալ բոլոր գյուղոք,
Սուրբ Գևորգ։ Այս պահին էլ, սակայն Սուրբ Գևորգ անունը մեզ համար վերջնական ուրեմն վարկած չէ, որովհետև կարող էր մոռացված անունը ինչ որ մի տարբերակով վերականգնվել 1861-ի վերանորոգման ժամանակ։ Դա մեր կարծիքով դա վերանորոգող վարպետների պաշտոնական էմբլեման է, դաջվածքն է, որով իրենք իրենց հետքն են ցանկացել թողնել։ Այս հատվածում եկեղեցու ավանդատունն է եղել, այս փակված դուռը եղել է ուրեմն եկեղեցու ներսից դեպի ավանդատուն տանող միակ մուտքը։ Նույն այս հորինվածքով է կուրթանի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որի դեպքում պահպանվել է ավանդատն ու շատ լավ է պահպանվել։ Եվ ուրեմն հավանաբար եկեղեցու առանց այդ էլ թուլացած պատերը ամրացնելու համար ավանդատան դուռը խցել են, փակել են քարերով։ Ավանդատան կամարը, տանիքի կամարը պահպանվել է մի շարք քարերով։ Ուրեմն սա եկեղեցու այս պահին միակ մուտքն է, ինչպես ասացի, մյուս երկու մուտքերը փակվել են ժամանակի ընթացքում, հավանաբար դարձյալ ամրացնելու եկեղեցին նպատակով, մեկը այս դուռն է, դռան վերևի բարավորը, վիթխարի քարը հստակ ցույց է տալիս, որ ուրեմն դուռը եղել ներքևում, և նաև մյուս արևմտյան դուռը, որը դարձյալ փակված է։ Տեր Մերուժան Քահանասողյանի հետ եկեղեցու բոլոր կողմերով քայլեցինք, խոսեցինք նաև ժամանակին Սանահինից այստեղ եկած հոգևորականի, Տեր Մովսեսի մասին, որը մեծ հարգանք է վայելել հոբարձ։ Փորձելու նոտաները, հա, փորձում եմ, տեսնում եմ, որ իմ գործիքը ավելի ճիշտ է, քան այդ իրանց գործիքները, որովհետև կլարնետիստները վերում են, ես ես վերևի բաչոկաները կտրում էի, այսինքն լարայինները ձգում էին, կլարնետն է ստիպված, նրանք էլ վերում էին իսկ կտրել տալի, որ ոչ ստրոյ մնար, ու տենց էլ մնաց այդ գործիք իրանց մոտ, ես ճիշտ ասած նվիրեցի, որովհետև այդ մարդը գործիք չուներ։ Ես ինքս տոկար եմ եղել, ավարտել եմ Երևանի առաջին ուսումնանը, ու հետո որ տոկար դարձա, ես արդեն իմ դուդուկը ես էի սարքում, էլ արդեն չէի առնում ուշից, այտենց
Հետո ասեմ դուդուկը ինչի համար, ես համարել եմ դուդուկը, որ ասենք յուրաքանչյուր մարդ հնարավոր է, որ սարքի, բայց կլարնետը այն գործիքն է, որ մի քանի մասնագիտություն է պահանջում, այսինքն տոկարդ պետք է առնես, որ սենց ես նախնական, այսինքն դուդուկի նման տեսքի բերես, անցքերն էլ ֆրեզերով չի կապետ, որ հետո շատ ճիշտ այս միկրոններ են անցկերը լրիվ, հեռավորությունները, պետք է ոչ մի սխալ չանել, հենց արեցիր ինքը ֆարշը, այս լրիվ աշխատանքը ջուրը գցեց։ Սա փայտից է կստան։ Սա սև փայտ է, Մոզամբիկի փայտն է, այն ժամանակ փայտ չկար, էբոնիտից էի սարկում։ Կլարնետի յուրաքանչյուր դետալ իր ձեռքերով է սարկում։ Արհեստը սովորել ցանկացողներ եղել են, սակայն որևէ մեկը մեկ շաբաթից ավելի չի դիմացել։ Դե այն ժամանակ որ աշխատում եք գիշեր ցերեկ, մեքենա ունեի, բան մտածում էին, որ ինքն իրան ստացվում, հա, կարելի է մենք էլ աշխատենք, առնենք այդ մեքենան, բայց մի շաբաթից հետո մարդ չէր մնա, որովհետև դե այս կլապանները սա տրուժիններ են, 1 ու 40 օր շուրուպները պիտի ծակես, ռեզբա դնես, հա, հետո տրուժինը որ աշխատացնես, հա, հետո այս տեսեք ասեղի պես պրուժիններ են, ես պետի ծակես դրնես ու հնես պետք անես, որ նորմալ մատի տակ աշխատի։ Հիմա ես ճիշտ հասկացա, ձախլիկի համար նախատեսված գործիք ընդհանրապես չի եղել, դու հորինել եք այսպես։ Հա, ես ոչ թե հորինել եմ, ես ինձ համար ասի, դե որ ես սենց եմ աշխատա։ Հետո պահանջարկ եղավ ձախլիկի։ Հա, շատ, սա նեյզելը մատերիալն է, արդեն ցույց տամ, ինչքան եմ ինչ կտրտել, ու այդ կլապանները սրանից սարքում են։ Հետո ասենք կա, որ դրան չէ, այս մյուս մատերիալից չակուչով խփամ, ծեծամ, ծռամ, դզամ, խարտամ ու դառնում է կլապան։ Այս գործը շատ եմ սիրում, իմ հոբին է սա, մի խոսքով։ Ինչի համար, որ անշուշտ առարկայից ես շունչ եմ տալիս։ Եկանք տեկին Արմենուհու տուն, որը պատրաստվում էր պանիր սարքել։ Մենք սկզբից կաթը զտում ենք, սմետանը առանցնենք, վերցնում, մնացած կաթը թողնում ենք, մի փոքր թթվում է, դնում ենք գազօջախին, ու անթատ պետք է խառնենք։ Մինչև եռա։ Մինչև ինքը արդեն սիճուկը դուրս է գալիս, պահա լինում, որ ասենք սիճուկը կաթը ոնց որ ուզում է եռա, մենք արդեն իրան օգնում ենք, մի քիչ թթու սիճուկ ենք գցում մեջը։ Մինչև այդ ոչ մի բան։ Մինչև այդ ոչ մի բան, մինչև լավ տաքանալը։ Ու արդեն պանիրը հավաքվում է։ Բոլոր տեսակի պանիրներն էլ ես սկզբունքով եք ստանում, թե ես հիմա ինչ տեսակի պանիր։ Ես թել պանիրն ենք ստանում ենք, մեր լեզվով ասած ճիլ պանիր։ Եթե ուզում ենք գլուխ պանիր, արդեն կաթը մենք չենք մշակում, կաթը ինքը իրան միանգամից առանց զտելու պանիր ենք անում։ Հիմա ասա, քան լիտր կաթը։ Երևի մի 15 լիտրին մոտիկ կլի։ Ու քանի կիլոգրամ կա պանիր կստանաք։ 2 կիլոգրամից ավել էլ եմ։ Մեր կաթը դեռ լրիվ հասուն չէր, դրա համար մենք մի փոքր սիճուկ կլցնենք թթու, որ կարողանանք ստանալ մեր թել պանիրը։ Ես ումից եք սովորել այս պրոցեսը։ Որ ասեմ, տատիկիցս, դեռ երեխա ժամանակից իմ տատիկը սենց բաներ շատ-շատ, իմ լրիվ այս գիտեցածները տատիկիցսը։ Thank you.
թե ինչպես են հոբարտիում պատրաստում տնական պանիրը։ Այստեղ ամեն ինչ իրենց ձեռքերով են անում եւ ամենակարևորը մեծ սիրով։ Մեր նկարանող խմբի համար մեծ սիրով պատրաստվեց նաեւ խավիցը կամ տնական հալվան։ Խավիցը սաշկում ենք սմետանով, տնական սմետանով։ Սմետանով, այո։ Մի կտեն ձեզ սարկում տվաճ։ Այո, հետաքրքիր է։ Էլիկա չեմ սարկում։ Հենց այս սմետանից են, չէ, յուղը ստանում։ Այո, մեր տնական սմետանն է։ Միրզոյանների տանն է։ Տիկին յուղիկը խավիցը սարքելու ընթացքում պատմեց, որ զբաղվում են անասնապահությամբ, հողագործությամբ։ Նրանց ամեն օրն անցնում է աշխատանքի մեջ եւ դա ոչ թե տխրեցնում, այլ ուրախացնում է իրենց։ Սա էլ ալուր է։ Սա ինչ չափաբաժին է, օրինակ քանի հոգու համար է սա պատրաստում։ Կլի միջև 4 հոգու։ Ոնց հարմար է։ Որ յուղում ենք ապրում, այլ չափուկանակ չկա։ Քիչ է։ Մի քիչ է շատ կանենք մյուս անգամ, ո՞ թե՞ս բան է։ Հավակել եմ ապրի, գիտեմ, գյուղը լավ է, ամեն ինչը։ Դու պետք է խառնեք, արդեն պատրաստի։ Հա, պիսոկը կկցեմ, արդեն պատրաստ է ցավտանը։ Հարսն է կողքից հուշում է։ Այո։ Միասին եք ապրում։ Այո։ Քանի զավակ ունեք, ես ես կոմ նոմ որդում, փոքր թեքվեք ես։ Երկու տղա ունեմ։ Մեկի հետ եք ապրում այստեղ։ Այո, մեկի հետ եմ ապրում, 4 թոր ունեմ, թորես մինը ծարայում է, Գերմանիա էլ է գնացել, եկել եմ մի, Կապանում ծարայում է։ Անփորձանք ծառայություն։ Շնորհակալություն։ 7 տարի եղավ ծառայում։ Իս դուք եք հաճախ խոհանոցում լինում թե հարսը։ Այո, չէ տղա ջան, ես, բայց սուր արդեն չի ուզում, ման չի։ Միստերել ենք, շատ լավ է, յոլա են գնամ, ամեն ինչն է տեղին տեղին ցավտա։ Հարսը մեկ է, արդեն 50 տարի ստեղ եմ, ես էլ արդեն կամազ դվա 80 եմ գնամ ցավտա։ Բայց այստեղի բարբարով էլ եք սկսել խոսել։ Հա բարձր։ Արդեն ես դարձել եք Սեյանի։ Ո՞նց եղա, որ եկա հարս այստեղ։ Ես ո՞նց եղա, որ եկա հարս։ Ես տալուն էի ընդի։ Տալս Հայկոպում աշխատում էր, ես Կարի ֆաբրիկա մոտիկ էինք իրար, ծանոթվեցինք ու եկա զիշտան։ Ու չեմ փոշմանը։ Մեր մոտ էլ է շատ լավ, բայց տեղած բնությունն է լավ։ Ամեն ինչը շատ-շատ լավ է։ Ձեր հարկի տակ ենք, ձեր կինը մեզ համար խավից պատրաստեց։ Մի փոքր էլ խոսեցինք նաև ձեր պատմությունից, ձեր սիրո պատմությունից։ Հիմա նաև դու խավելում արեք, հա, ինչպես եղավ այդ պատմությունը։ Այնա պատմությունն էլ լավ գնացի Լենականը, ոնց էլ բանից բերենք էլի։ Վետանի պես պետություն էր բաներ էլ ինդի։ Սրած եղը, հա, գյուղերիս այլ ինքը Ախուրյանի շրջան։ Հա, վերջը բերել ենք, ընտանիք կազմեցինք, 2 տղա ունեմ, 4 հատ թոր ունենք, ինը բանակը մնա սպայա թորս, ապանացական։ Աղջիկն էլ ես կշտիս տղի, ամուստաց հացավ գիրողական, էլ մի տղիս մանել տղեն թորս, էլ իր ստարի պրծավ հետապ հաշունքը բանակտի կնալը։ Ինչ եք անում, ինչով եք զբաղում, այս ձեր բակը տեսնում ենք այսպես լավ մշակված, դուք ինքներդ եք զբաղում ես։ Լավ, բողոքն է։ Հա, հա, մենք մեզ համար։ Անաստապալություն ու բանով։ Չէ, նկատի ունեմ զավակները, թե… Հա, հա, հաշները, տղեկը, բոլորը, բոլորը։ Մաշտուկ հարսանում են էլի։ Շիրակն ու Լոռին մի փոքր տարբեր են իրենց, թե բնությունով, թե ավանդույթներով, նաև հեշտ հարմարվեցիք է։ Դա այն ինչ լեննագանցյուր չկարին համարվի, Լոռեցունց հետ շատ հեշտ։ Մեր կոմը ամեն ինչը, լեննագանցիկ շատ ագրեսիվ են, ամեն ինչը պահանջկոտ, սրանք է շատ փափուկ ժողովուրդ են, ջան ասեց ու ապրեց տղա ջան, շատ լավ։ Ինչ խորդ կտակ երիտասարդ ձիքերին։ Խորդ եմ տալիս, որ գան շատ լավ տեղ է, շատ լավ ժողովուրդ են, ազնվության շատ շատ լավ։ Բնությունը մինակ հելիկա, որ հեշ մի բան չլի,
մենք մերս տարածքով կարանք ապրինք։ Ձեր զավակներին ամենակարևոր խորհուրդները որոնք են եղել, որ տվել եք։ Տվել ենք, որ աշխատասեք, աշխատեք, ստեղծեք, արարեք, որ ինչ-որ գնաք, ոչ մեկի դուրը, ասեք ինձ, իմի շոգ ծորեն դուք, կամ կարտոլ դուք, որ մենք ապրինք։ Շատ լավ տեղ է, շատ լավ են ապրում։ Տղես մի տասը կող ունի, մի վելած վելած հետը, ենք էլ էլի մի չորս կող ունենք, էլի մանդր մունդր հետը կան էլի, այս դես էլի յուղը մետ, էլ ուրիշ բան չկա, խորդ չկա բան չկա, էլի ինչ, դա շտաբանա, պեջարը մեկ ապրում էլի հետ, լավա։ Շատ լավա, ոչ թե լավա, շատ լավա։ Հիմնարկությունը չենք աշխատում, կոլխոզի չենք աշխատում, մենք մեզ համար երբ կուզենք վեգը կենանք, երբ կուզենք կնստենք, դա քիչ բան է, ինչ կուզենք կեփենք, ինչ կուզենք կուտենք, շատ շատ լավ է, շատ։ Մենակ պետք է աշխատենք ու վերջ, մինը պետք է միշտ ներողը լի, մինը կները, մի քիչ կհաշտվի, ընդհանրապես ես գիտեմ պետք է ներենք կնանիքը, կներեն, կհաշտվին ու շատ լավ կլին։ Եկեք գնանք ցույց տամ։ Կանաչիներ սելոբի։ Բանա, մորրատ են գել, մոր, ես, ես այս այդ, այ։ Այդ մալինա, չի։ Հա, էլի մալինա, մոր ենք ասում։ Այդ սիմիլիս դենը կարտոշկա է, այդ իս սիմիլա գուկրուսի։ Հյուրասիրության պատրաստակամ է ընդունել ու ճանապարհ